Հարություն Արածկյանք ապրիլի 9 Վերկած փայլը, որովհետև լույսը տԵկել է եւ աստոփարքը ծաղկել է քո վրա։ Եսայի 61 Այսքանչը իմ այսօրվա մեջ թողածնի բոլոր նրանց, ովքեր սիրում են ինձ, որเปզի ոդքի ելնեն ու բարձրանան երկրավոր կապանքներից ու մեղքերից, զուլությանից ու մរալությանից, անվստահությունից ու վախից եւ բոլոր այն բաներից, որոնք արջել չեն հանդիսանում։ Հարութիալքյանջին Հարկավոր է բարձրանալ ջերեցկության, սրբության, ուրախության, խաղաղության, սիրուց ու ուրախությունից մղումներ ստացող բանի ու գործի։ Մի խոսքով՝ բարձրանալ մահից կյանք։ Հիշեք, որ մահը վերջին ճշնամին էր, որ ես պարտության մատնեցի։ Իմ մահով այդպես հաղթանակը կատարյալ եղավ։ Նշանակում է, վախենալու ոչ մի պատճառ չկա։ Հաղթահարվել է նաև մեղքը, եւ թողություն է շնորհվել ձեզ եւ բոլոր նրանց։ Օփքեր ապրում, գործում եւ քայլում են ինծ Այն բաները, որ վնասում կամ вачаծնում էին ձեզ, այլևս անզոր են ձեր դեմ։ Ձեզ նեղություն պատճարողները սոսկ ուրվականեր են։ Իրական ուժերին ես հաղթել եմ անապատում, Գեթսեմանիի ճարտեզում, խաչի վրա եւ դերեզմանի մեջ։ Ձեր հարութial տ્યાંքին ոչ մի բան թող արքելք չհանդիսանա։ Ոնց Պողոս ասաց, Քրիստոսի հետ հարություն առած կյանքին Ճանացեք <us> <us> ավերին իմանալ հարուսյալ տյանցի մասին։ Այս տյանցի մասիններ որ ճշմարտապես ասված՝ ապրում եմ ես, բայց ոչ թե ես, այլ Քրիստոս է որ ապրում է ի մեջ։ Երկյուղը հուսահատությունը եւ արցունքը գարի սեն այն ժամանակ, երբ կանգնացեք մնում դատարկ գերեզմանի արչև, որովհետեւ իմ ጢրոճը գերեզմանից վերցրել են եւ չգիտեմ ուր են դրել նրան։ Ոտքի եལեք, ազատագրվեք ձեր վախից եւ դուրս եկեք արևի լույսին ինչ ձեր հարություն առած ծիրոջը հանդիպելու համար յուրաքանչյուր օր իր մեջ շատ բան է պարունակում ինչին դուք պետք է կարողանաք դիմավորել կամ հարության ոգով կամ յերեզմանի դիտակցաբար ընտրեք մեկը եւ մերժեք մյուսը